Գնում ենք արդեն մեր տուն, մայրիկիս ծննդյան օրը նշենք, շնորհավորենք, գնում ենք Վերնաշեն գյուղ, հարազատ գյուղս։ Կա տունը չի, մամ։ Տունը չես։ Մամա, ստեղ այդ երազանք պահի չի։ Ես ու Արտանը պետք է սկսենք խորոված անել, է, որովհետև այսօր մամայի ծննդն է։ Բարեկամներ, այսօր օրը սկսեցինք Մարտունիով, մեքենան թաղելով, հետո հանել ենք, մաքրել, լվացել ենք ու գնում ենք արդեն մեր տուն, մայրիկիս ծննդյան օրը նշենք, շնորհավորենք։ Գեղեցիկ տեղը տեղին իր տղաների կողմից մեր շնորհակալությունը հայտնենք, որ տես լավ մամա ունենք, այնքան բարի է, լավն է, իր բարիությունը փոխանցվել է ինձ։ Ես էլ այդ ամեն անգամ ասում եմ իրան, այսօր արդեն պետք է սես նվերներով ասենք, էլի, հենց անես պետք է չլինի։ Այդ իսկ պատճառով, բարեկամներ, գնում ենք Վերնաշեն գյուղ, հարազատ գյուղս, ծննդավայրս։ Եվ ինձ հետ է իհարկե Հայկուհին Նոյի հետ, եւ իհարկե իմ զոնքանչ մայրիկը, մայրիկների պակաս չկա այսօր։ Այո, այսօր հենց մայրերի օր է, այնպես որ մայիսի 31-ը իմ համար մայրերի օրն է։ Գնացինք, Արտան։ Տեսեք, ինչ գեղեցիկ ասֆալտապատ գյուղամիջյան ճանապարհ ունենք մենք առհասարակ։ Սա ունենալու համար պետք է ահագին վիզ դնես։ Դեռ սովետական տարիներից ունենք այս ճանապարհը եւ հիանում ենք։ Վերև ներքև ենք անում։ Բարև ձեզ։ Աջից Գլաձորի միջնակարգ դպրոցն է, մեր Դավիթ աղբոր նկարով, 44-օրյա պատերազմի հերոս։ Վերանորոգման փուլում է դպրոցը։ Կանաչ, գեղեցիկ, ծաղկած դաշտերով գյուղ է մեր գյուղը։ Ժամանակին մեր այս դաշտերը ամբողջովին եղել են մի 200 տարի առաջ եղել են ընկուզենու ծառեր, ծայրից ծայր։ Հիմա էլ նկատում եք ընկույզը շատ է, բայց այն ժամանակ ավելի շատ էր, ընկուզենու անտառ էր եւ երբ որ մարդիկ մեր նախապապերը, որ եկել են, նախնիները եկել են այստեղ, ասում է, ավելով ու սավոկով ենք պոպոկը հավաքել, այդքան շատ էր եղել այն ժամանակ, բայց հետո ինչ-ինչ պայմաններում սա ծառերը կտրել են, ընկուզենու անտառը վերացել է եւ հիմա ունենք այն, ինչ ունենք։ Երբ որ բարձրանում ես այս սարերի վրա, նայում ես դեպի մեր գյուղ, տպավորություն է, որ հենց ընկուզենու անտառ է, որ կա։ Այնպես որ հիմա էլ շատ բան չի փոխվել, որտեղ որ կա մարդու աշխատասիրությունը, այնտեղ ծառերը կանաչ են, մեծանում են եւ լավ բերք են տալիս։ Տես, այսենց հավեսով ջարդած ասֆալտ ունենք, սիրուն կպլիկ տորթ ունենք, այսենց հավեսով տորթ, սիրուն երկար վարդեր ունենք, հավես վիճակ է, եւ կարճ վարդեր ունենք։ Այսօր գնում ենք տոնական տրամադրություն անելու, էլի։ Ախպեր, հետո խորոված ենք անելու Վարդան։ Հետո խռովելու ենք։ Բժիշկ Սերգեյն է Սարգսյան, ով եկել է հարազատ գյուղը, պտտվում է։ Հանդիպեցինք պատահաբար։ Տես ինչ սիրուն բնություն է։ Մեր Էդոյի դաշտերն են։ Էդո ախպերը ընդ է խնձոր է մեծացնում լիքը-լիքը։ Այս տարի ասում են կսարքեն մեր ասֆալտը։ Տեսնենք կսարքեն արդյոք։ Սա մեր հին ու բարի կանգառն է։ Քանի տարիներ այսպես կա այս կանգառը, մենք էլ ընդ կանգնում իջնում ենք Եղեգնաձոր։ Եվ ահա այստեղից է, որ սկսում է Վերի թաղը, Վերնաշենի Վերի թաղը, որտեղից որ ես իջել, եկել, գնացել եմ, սա Հայաստանով ֆռում եմ։ Էս մեր սանկա քշելու տեղներ, այստեղ մենք շատ ենք խաղացել, հեծանիվ քշելու տեղ, այսպես էքստրեմալ էլի էս պադիոմի վրա սամակատ ենք քշել պոչեմնիկով, ինչ ասարել ենք։ Սպիտակավոր գնացող ճանապարհն է, բարեկամներ։ Պռոշաբերդ եւ Սպիտակավոր։ Ով չի գնացել, անպայման եկեք գնացեք։ Ժամտունն է, եկեղեցին է, որը հիմա ծառայում է Գլաձորի թանգարան որպես։ Հա, գնանք մամային ուրախացնենք։ Հիմա իր համար նստած մտածում եմ, վсё, այսօր էլ ինչ անակնկալիչ բան։ Մեկ է, հոպ, չէ։ Вообще մոտիկ է, բայց դժվար էլի։ Էս էլ մեր տան արահետն է։ Այստեղով դպրոց եմ գնացել, կրթվել, ուժեղացել ու հիմա դրա համար էլ ավելի ուժեղ եմ, վերադարձել եմ։ Այն վաղ ուղղակի բան էի անում, ոտով էի եթում գալի, հիմա ավտոյով։ Ուր է մայրիկս, սա է հարցը։ Տես ծաղիկը կարաս վերցես, Վարդան։ Կա տունը չի, մամ։ Տունը չես։ Այ լավ էլի։ Չէ, չեմ գցելու այդ։ Տիկին Սվետլանա, ծննդը շնորհավոր։ Ապրես, ապրես, շնորհակալ եմ։ Թե հնալիներ Ուղղություն լիքը կլուբնիկներ։ Ծափեր տվեք, բալիկներ։ Ծափեր ենք տալի տատիկի համար, այսօր տատիկի ծնունդն է, տատիկն էլ իմ մաման է ու ոչ միայն քո բոլոր տղերքի հարս, в общем, սաղի կողմից լավ լինես, առողջ լինես, ահա, արդեն նվիրիր, հա։ Մայրս իմ մետաքսե Նայ, բերել է տատիկի ծաղիկները տու։ Բե դու տատիկին տու։ Ահա, ապրե։ Մամ ուզում եմ ես առաջվա պես օրոր ասել Ծաղիկներ տու։ Երազանք պահեմ։ Իմացի որ սերը շատ է քո հանդեպ, Սվետ։ Թող քեզ ամուր Ես մամաս դեռ հատ երազանք պահի։ իմ կարոտից Ծափեր, ծափեր ենք տալի։ Իա, ուր եք գնացել, եկեք ստե ծափեր տալու, արի լը։ Արի ստե տատիկի համար ծափեր տու, ես քաղցրությունը վերց, մամա։ Վերցիր, դե կան ես վերցեմ։ Հետո ծաղիկներ, ծաղիկներ, մամա։ Էս Աշխարհի չափ ես քեզ Դու էլի ունես նվեր Սոնայի անձնակազմի և Զոնքաշ մայրիկիս կողմից, արա, փող էլ ա տվել, փող էլ կա մեջը ջոգի։ Ահա։ Դե ինչ, հիմա ես ու Արտանը պետք է սկսենք խորոված անել, որովհետև այսօր մամայի ծննդն է։ Խորոված արվի այս տեսարանին։ Հե, ախպեր։ Տատիկի համար խորոված անում ես դու։ Հա։ Դե վсё, հեսա մտ առևտուր իջացնենք տուն ու սկսենք։ Բռնի արի, այդ են, давай։ Ոնց տեսա որ հիմա դեմի թարթնել չի լինում։ Հա, մեծ։ Էս առաջի էտապով մեծ բաները, ցախերը վառենք, որ մինչև հասնի կրակի վերջին ինքը լրի պատրաստ լինի։ Բայց որ դու գաս, արի կրակներ նկարի մոտիկից, բան։ Ռեսկի օպերատորային փոփոխություններ տեղի ունեցավ։ Արի, սիրուն է կրակը, հա։ Նկարի դա սիրուն տեղերով։ Հա։ Մամային էլ դե նկարի։ Տես մաման ինչ է անում։ Եկել է բանջարեղեն ա բերել, որ խորոված անենք, հա, բան։ Ուժեղ է, էլի։ Հա, լավ է, բան։ Ընդ դե մսերն էլ նկարի, ինչ մսեր ունենք։ Ուրեմն ստե այսօր ունենք մենք Վարդան, ինչ ունենք մենք այսօր անելու, ախպեր։ Ուրեմն մենյուի մեջ կա սես միս, ինքը ինչ է անում սրա, ֆարշ է, էլի, քյաբաբի ֆարշ։ Սրանով ինչ իմպրովիզացիա ուզես, կարաս անես, միանշանակ։ Քյաբաբի միս ունենք։ Բայց մտ աման բերեք այդ քյաբաբի միսը դնենք մեջը։ Հետո ունենք խոզի միս։ Խոզի միս հատուկ մարինով կարած, ջերմուկով, Ջերմուկով մարինովկան, ինքը փափկացնում է միսը, լսի, հələ չէ, հələ չշարենք, հələ կրակը չի էլի, ուղղակի ներկայացնենք ինչ ունենք, էլի։ Ման որ քյաբաբի միսը մեջ էլի, էլի, որ գցե մեջը, դες դրա բաներ սարքենք։ Հիմա կարտոշկայի հարցերով ենք, ախպեր։ Այս է սիրուն։ Կտրենք։ Հա։ Հա, դուր եկել է։ Հեսա ոտի տակը կփորես, կասի ես եմ նկարել, էլ չեմ տանի քեզի հետս, Վարդան։ Հա։ Ոտի տակ փորել գիտես ինչ է։ Դե լավ բան չի, ախպեր։ Ախպերս, ապրես որ նկարում ես, հավա, էլ մի նկարի։ Լիմոնի ծառ նկարի։ Ուզում ես միկրոֆոնը տամ, եթե պատմես բախչայի մասին։ Եթե ասես դու մանեմ որտեղ ինչ եք խաղում։ Խոսալով գնա, բլոգերություն անենք էլ այդ։ Կան մի հատ բան անել, նայ։ Ասես որ իջացնես իջնելի է, բարձրացնես բարձրանալի է, օքեյ։ Տալ պատմի որտեղ ինչ կա տնկած, ինչ կա աճող, դե այսպես բարձրացնես վերև, ահա, որ ցենց ես անում հելնում է։ Չոգիր։ Ստկա։ Ստկա տկա։ Կա տկա։ Պոպոկի ծառեր կա։ Հետո։ Տստե ծառեր են։ Ծիրանի ծառեր է։ Ստե լոլիկը բիբարբարնգ է։ Տա Տատին։ Էս էլ մեր տուն։ Հա։ Եկա։ Տունն էլ նկարեցի։ Յուղ ծվարած սարի փեշին, մահլամ է անգամ քո փոշին։ Քո Վարդան, քո գործը տվիր, որ բանը անի ու հարցը ոնց կանի։ Ամեն դեպքում լավ կանես, չէ՞, բան։ Ես շարել եմ, Այնպես ոնց որ կծու էր, բայց ոչ կծում էր, իր տեղն ունի։ Ախպերի կողմից քեզ մեջտեղ բռնը նկարում է։ Այնպես նորմալ մոտիկ կդնես իրար, էլի, բան չանես, ախպեր, հեռու-հեռու չանես։ Արխային մոտիկ դիր, էս կրակը շատ լավ կրակ ենք սարքել, պետք է որ լավ էլի սա։ Էսի սենց, ախպեր։ Տալ ջուր պախիմ, հա։ Հա, Վարդան, ինչ վիճակ է։ Դու երկարությունով խփի, ախպեր, բայց տես երկար մի թող, էլի, հավաքի շշի վրա ջոգիր։ Իրան հավաքի շշի վրա, ախպեր։ Հա, դե սարքինք էլի, գնացը որն է, Վարդան, այս տես խորոված էլ նմա, այս խորովածը լրիվ ծերից ծեր բացի շարելը ես եմ արել։ Արի։ Լավ էլ ելնում է։ Հիմա գիտես ինչ պետք է անենք, Վարդան։ Պետք է այսի փորձենք տենանք, դեգուստացիա անենք այս փոքր կտորը։ Դուր։ Չէ, ստե եմ բերում։ Տես, ախպեր։ Թշեցնում ենք, հա։ Նա դե ներսից ենք իրան եփում։ Արի բան։ Հա, չի եփել, բայց ոնց որ, հա։ Չի վերջ, հələ վերջ փորձ։ Արի, չի եփել արի։ Օրոց, դե բան է լրի։ Գրիլ է։ Ջոգի, նայ։ Ոնց որ վառեցված կերպի։ Ինչի համար։ Այս դժվար է նա տաքությունը մտնի ներս, ինչ ես խոսում։ Հա։